2012-ին Հայաստան փոխադրվանք, պատերազմի պատճառով մեկ ու կես տարի մոտ մենք չաշխատանք, ուղղակի սերդեինք շուկան, ինչ անենք, ինչ աշխատենք, ամուսինս միշտ կարծիք կուտար, Յոլանդ ինչու կաղցրվենիկը չես փորձեր, գորած կաղցրվենիկը չի գա իր մեջ. Ես սկիզբը շիտակը գվախնայի, որ չստացվի, որտև օդար փաներ է մի քիչ ստացածներս։ Թիմեցինք մի գազմագերբության, մեզի կորձիկներով օգնեցին, ցուցահանդեսը մեզի հիրավիրեցին, առաջին ցուցահանդեսին ասենք փորձենք։ Մեր կախնիկը ինչն էր ցուցահանդեսներու, ամեն մի ցուցահանդեսին, որ կմասնակցենք, նորություն կստեղծենք, ես եւ ամուսինս։ Ես դեվագան գսեի Ռաֆին, հեչ հարմար չեմ տեսներ, որ մեր թխվածները աս պլասմաս դուպերով, լավը սավ Յոլանդ, ինչու չենք փորձեր դուպեր, օքե էսի փորձենք, ինքը շատ աշխատասեր է, գաղաբար շինելու մեջ դուպեր եւ այլն, ինքը ցիրկ ունի այդ կորձի մեջ, փորձեցինք։ Երբ որ պետք եղավ նա, մտածեցինք, բամը ստեղծել, որ դարբեր լինի շուկայից։ Եվ մեր կորձը այսինքն հադուկ լինի մեր աշխատանքը։ Ֆորմաներն արդեն ինքը ուզում է ինքը մարսիպանո կորձեր աշխատի, բայց էլի նոր եկանքը 2012-ին այդքան շուկան շատ չի գար ֆորմաներ, եւ մեր ուզածը չի գար, ոնց որ մենք միշտ նորություն ենք ստեղծում, այդուր համար մենք մտածեցինք, որ այս տեսակ ֆորմաներ պատրաստել մեր կամ հաջախորդին ցանկանության։ Ցերկ-ցերկով միասին ենք աշխատում ամեն ինչ։ Մտածում ենք միասին, այդ բաներկա, ինքը իր ճաշակ կտա, ես ճաշակ կտամ, կնայինք, սերդենք, ուսումնասիրենք, և աշխատանքը կսկսի այլևս։ Ես սիրիա ոյև եմ մի պան չէ աշխատեր, աստ կաղցրվենիքը ես իմ ընդանիքիս, իմ զավագներուս, արիտներու, ուր որ բիդի հիրության երտանք, նվեր կդանեի, գբադրաստեի։ Ես ոս ձնա, ես իմ կորձիս մեջ, և հոսալ չեմ ուզեր անջադել, գուզեմ շարունակել, ավելի առաջ էր տալ։ Ես երբ աշխատանքի հուզված զլամ, մեղված զլամ, ուղագի կորձի մեջ ադանք հանկիստ կսկամ, գնստիմ ժամերով։ Արդեն ամեն մի տխվածը կամ ճաշը կամ թորտը, որ կպատրաստեմ, սրդանց չէ, որ կպատրաստեմ, համեղ գել է, սիրուն գել է, ինչպես որ գսեն ուրախ շունչ։ Աջախորդը, որ գզանք է, ինձ գսեն սիրիական և հայկական իրար պիտ միացնես, և այդպես կնեմ, որ ես։ Մի անկախ ծերվենիքով չեմ սպաղվեր, ես ճաշերով, տորտերով, հետո ֆուշետի սեղան պատրաստել, ֆուշետի տասնտաց կուտամ։ Թերուն պան չի գա, պիտի հոգնինք, որ մեկ դեղ հասնենք, ինքը հոգնությունն ալ գմորնաս, երբ հաջողության մեջ մեջտեղ ելել է պամը, որ ըրիք սարկեցինք, մեջտեղ հաջող ելավ, ասան մենց ուրախություն է, ինչու, որ դե մենք ցերկ-ցերկի ենք, ոտք-ոտքի ենք, ուր որ երթանք, ինչ որ ունենք, միշտ միասին ենք։ Բոլորին այգը պապակիմ նույն ձևով սկսին մեզ վես։ Երկուսով պատրաստենք նե։ Ամեն մարդի մեջ վախ կա, որ առաջին կորձը կամ առաջին կայլը վիդարնե գվախնա, թող աստծո վրա ցկեն և կայլը նետեն։ Արդեն մի բան, որ ստեղծես տուն, կամ ոյևէ բան, որ քո հետդ լավ կստացվի, փորձե անելը, մեկ երկու անգամ կտեսնես լավ գելա։ Թող առաջ դանեն, թող չի վախնան, մեկ անգամ չեղավ, երկրորդը գլա, մենք շատ անշուշտ մենք առաջին կայլեն վերջելանք, կամաց կամաց։ Քիչ համբերություն ա պետք է մարդ ունենա, համբերություն ունենաս նա ամեն ինչ հաջող գերտա, եթե անհամբեր ես, ամեն ինչը հագարակ գերտա։ Միշտ գաղանտը նոր դարին ինձ համար նոր հույս է, գսկամ քերեցիկ աբակա պետ ունենանք։ Ես հետ չէ երևակայը, որ ես աս դեղ բիդահասնիմ և աշխատիմ, և ավելի հույս կտնեմ գաղանտի վերջ ավելի լավ, ավելի լավ, ավելի լավ և ավելի լավ գիտստացվի։ Նոր աշխար, ինչպես որ կսեն, նոր գիան կսկսան և այսպես պիտ շարտնանք է։